Մա, այս է կուրտկե սուրա։ Տվել եմ ախպեր թաքելա, տղա ջան։ Ինքը կուրտկա չունի, տվել է սիմը։ Սսսի թողի։ Քզի պանտեր։ Քզի մտատը տա։ Թորսատ կուրտկա ունի իմ նահակնը։ Ալո, մեռնեմ կյանքի, թե լսի, այդ հիստերիկի կուրտկեն հանգարտ միամիջ ծակես, ձերս չենք բրցնի, դավայ։ Դավա, սվիտերը սուրա։ Մամ, սվիտերը սուրա։ Մամ, գրգել եմ Հայաստան։ Մամ, օյ, շտատավատ եմ։ Ինչ ալի այ մամ ջան։ Մամ, ես իշտեղ էր աստե սեղանի վրա։ Դե ես եմ խմե։ Ա պարզա որ դու ես խմե, ինչի՞ մարես խմե։ Հելա սուսիկեն սուն աղջինք վատացավ եղանակից։ Թափովիչատուն դե խմեմ, ես էլ չվատանամ այն դեղերից վատացա է բալա։ Ուֆ։ Օյ, ես զու։ Մամ, բա մորքուրներ զանգե, հեսա գալույա։ Մորքուրը։ Աղջի, աղջի, ես լավ եմ, հելանք, դավայ, հելանք սեղան գցելու, դավայ ձե։ Մամ ջան, դավայ իրար այդ կինոն այնք էլի։ Օ, ֆավես չունեմ գոյ զիզիկ բիզիկ բաների հետ։ Դե լավ էլի, ա գոնե մի անգամ իրար այդ մի բան նայե։ Ես, եփ, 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 քեն միացրա։ Արի, արի միացնեմ։ Նայա, իրանք երկուսով իրար սիրում են, բայց ծնողները դեմ են։ Բայց շատ տրոգեցնի ա։ Նայեմ։ Մա, ո՞վ դնայեմ եմ այդ տղա ջան, հայ։ Գնա, հա գնա, քո հետ նայել չինեմ, գնա, պեչի մենակ սկնեմ։ Ուղի տերը տուր է, աղջի, ուրիս։ Ես իստերիկ չեմ, կռամ եմ, հանգիստ։ Ուր եմ դերե, ոխինց, քոն է հով կլնի մորտող չէ։ Հա, հա, բալես։ Եթե չես մանգալի ազի։ Ոշին բան, հելելեսի կարողա։ Պալասատի սենչ նասոչկեք տեսաց լնե։ Հա, սրանք չի այմա։ Հա, հետա տղա ջան։ Որդից ես գթե։ Մեջը բան չկար տղա ջան այդ նասոչկեքի։ Հա կար, տրապկա է։ Հա ուրա։ Զիբիլն եմ գցե։ Ոխչի, ոչի բրո ես անում եմ ցիբիլանոցը ոչին բան տղա ջան ուղակի ես իմ սիրած տրապկեներ հա յոխ կողջից ուֆ չես էլ ծեմ հոգնե չգիտեմ ինչ սարքեն արկադի տղա ջան երեկվա ուստրիցաները կուտե չեմ ուզում այմա Համեցեք դուն եք ազիզ աղջի պարտքերի մեջ թաղված ենք թարսի պես է գործ չկա արզախ աղջի պատկերացնում ես երեկվա ուստրիցաները թափեց ուստրիցա պարզա ես վերմիշել եմ քցե պարզա Լավ, լսի։ Դես քեզ ինչ եմ ասում, աղջի, սիրած երկնա Թարա։ Ուղջի, ժամը քոնից նա։ Մոռացել է տեղ պետք է թայ։ Խոսալու բանն է, եկել են խոսել։ Դուք կտեսնենք, հա, իրար հետ։ Հա ջող։ Ձռալու հերոս է։ Երկու կոպեկ վերցել եմ զզվծրի թողես նամյոք անելով։ Թե ինչքան ես վերցե ազի։ Կոպեկներ, տղա ջան, 1000 դոլար բան եմ վերցե մեռավ նվնվալով։ Վաղը տանեմ ճպսնեմ դեմքին քծի պանտերը որ։ Խնեն սոված են։ Օբրես մամ ջան։ Ու, այ մամ, համովի։ Քոսո տանտերներ, կոնտիկեր պիտի ուտեք, որ իմանա։ Դե լավ էլի այ մամ, համովա կտակի մանը։ Գնացի շիկվիր աչքի ցույց։ Ալո, ասարային ջան, պրիվետ ազի։ Քի լուրջ ես ասում։ Բխի չեն ուտեն։ Այդ կոմից աղջի չէ, իմոնք ուտող են, չեմ հասնում սեղան գցեն։ Քե, չէ, չէ, այդ կոմից սեղանի պիլասոս են, աղջի իմոնք։ Դավայ, դես ինչ ես սարկում հաջող։ Չի լեկ այն տեր ամի ինչա դուրի չեկա։ Ոխ, ողջի։ Ողջի, ես իսկի շունը չի ուտի, ուր մնաց երեխ ես, ողջի։ Իզուր թափ տվեցի ողջի երեխուս վրեն։ Մամ, Էլենա յա։ Նայեմ։ Խնդալույա, խնդալույա։ Դուր, ամրես, ես հենա։ Զզվել եմ ես կյոնքից։ Ողջի, ես ինչ ողջի։ Ողջի։ Դուր, ողջի, ողտս է։ Արկադի։ Քես լացեմ, տղա ջա։ Ող եմ կործրե։ Չքան ես կործրե, բալե։ Ինգազա։ Ահ, ապսոս։ Ես ազիս, ես ատամ շնորավորի։ Իմա մովա։ Կակավ տոտոն ան շնորավորը։ Բարև ձեզ կաչաղա։ Կաչաղոք չի կոքով։ Բարև ձեզ կակավ տոտա։ Շնորավորում եմ, առողջ լինեք ամեն։ Ձեզ լինի տարոսը, ես երջանիկ եմ, որպես ձեր ձեզ անոտ ունեմ։ Մերնեմ ես ձեր սրտին, իմ առազատներու դեմ ես կապում։ Ազիս դե ծլույու, դավայ կյանքը։ Իմա ինչն է շնորավորը։ Թազա խալաթեր առը իրան աղջի մեռած։ Տենց լավը չենք որ չես վերցնում արա գրուզիտ կանեմ կգնաս արա արա դու քանի տարեկան ես տարիք ունենաս կուրջ չլնե Պակա ոխ չես ինչ լոքշո Չի մի հատ կայֆարիք մի քնեմ Արկադի Հա մամ Արկադի Հա մամ Ես կմեռնեմ լկան մի հատ կոնչե Արկադի Հա մամ ասա լսում ես բաղված ես
super gay, կողջի լավ չեմ, հել կոն մի հատ ջղային կոն չեմ. Արկածի! Այ մամ, ինչ այլ է ասել, ասա, հը, ինչ այլ է ստեղ է? Մարդը գնի մերնիսկի ուշադրություն չեք դարձնի. Այ մամ, ինչ այլ է? Ոչ պանել պեջ գնաստից. Видите, ребенок с детства берет пример не из общества, не от меня. Аркадий! Ха, мам! Это меня так такси канча хельнами! Эса канча! Канчир тага! Такси! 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 Эси че саны? Такси! Такси! Эси че саны? Ты че си такси канча эси канча мэ? Ай, аставаш жан, эси че мэц атре ес, вай, я ругна! Ес горы! Ma? Et ինչ ես ուտում ազիս? Իսի կատլետա բալես, ուտես? Ա, ֆու, չէ, չեմ ուզում, ես էլ իմացա կոնֆետա. Բախտավար, ֆորդից կոնֆետ տղա ջան. Իսի դա չիպսա ուզում. Մամ? Մամ ջան, ինչ է լա? Խխո, խխո, դե մեջքի. Զոր, զոր, զոր. Ան. Լապ, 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 ջան, թե մեջքը տղա ջան. Աբրես. Վարկյան, ես ի՞նչ ցենա. Արկադի, գախվում եմ։ Չէ, հա, խեղդվում ա ոնց որ։ Հա, գախվում եք։ Գլիկ բողազիկներ, մենակ լցնեք փորները։ Աշխարի վերջնա բրերով հուփ են տալի։ Բացի ձեզ դե լավ պտի ուտի։ Ջուրխը մա։ Օքե, համբալ են, աղջի սարքեն ձի։ Հատրես ուր է։ Անգործերով է։ Դեշեր ծանրա գաս օկնես միա։ Ոսում ես դուրս եմ ասում մի զանգի վայ։ Թե մերեսի։ Բդու տղա ես։ Ոնդե գործերով եմ ասում եմ վա։ Ай, тыга? Зангетик я сидел в Москве, им честно. Что? Что вы говорите? Я не понимаю этот язык. В смысле не понимаешь? I don't understand, реально. Простите, пожалуйста, я, наверное, перепутал. Нельзя же так. Секундочку. Сейчас я позвоню. А чей это телефон звонит, мальчики? Брат, твой же звонит. Ну рассказывайте, Рехенджон, ишка, чика. Արկադի! Այմա! Տղաջան, թուխս ես, ի՞նչ ես, մենք ելենք մար, չէ, էլի արա։ Ի՞նչ էլ է։ Ի՞նչ էլ է, սա կտրակ է, մետ այլ։ Այ լավ, ասիցան, դեսա կելնե։ Չէ, դու կերար, ինձ լսպասի։ Դիկե։ Դու ես լույսանջի դե այմա։ Վայ, չէ, այ բալնաջան, հո ես հուդա չեմ։ Մերսի շատ, մերսի ձեզ։